Հանուն Հոր եւ Որդու եւ Սուրբ Հոգու, ամեն։ Վերջին ժամանակները հետաքրքիր փորձությունների մեջով է անցնում ու որոշ ժամանակ առաջ սրտիս մեջ Աստված հետաքրքիր բան խոսեց եւ ուզում եմ, որ դրա մասին ձեր հետ բաժնեցեմ, սիրելի քույրերի։ Պիտի ընթերցեմ Ուկաս ավետարան 11-րդ գլուխ 14-րդ տնից։ Հոր, Որդու եւ Սուրբ Հոգու անունով, ամեն։ Հիսուսը մի դև էր հանում, որ համր էր, եւ երբ դևը դուրս ելավ, համրը խոսեց ու ժողովուրդը ապշեց, բայց նրանցից ոմանք ասացին, նա Բևզեբուվի, դևերի իշխանի միջոցով է հանում դևերին։ Ուրիշներն էլ փորձելով երկնային նշաններ են խնդրում նրանցից, իսկ նա իմանալով նրանց մտածումները ասաց նրանց. «Ամեն թագավորություն, որ իր մեջ բաժանված է, կքանդվի, և տունը, որ իր դեմ բաժանված է, կքանդվի, և Սատանան ինքն իր դեմ բաժանված է, եթե Սատանան ինքն իր դեմ բաժանված է, նրա թագավորությունը ինչպես կանգուն կմնա, որովհետև ասում եք, թե ես Բևզեբուղով եմ հանում դևերին. Եվ եթե ես Բևզեբուղով եմ հանում դևերին, ապա ձեր որդիները ինչով են հանում, դրա համար նրանք կլինեն ձեր դատավորները. Բայց եթե ես Աստծո մատով եմ հանում դևերին, ուրեմն Աստծո թագավորությունը հասել է ձեր վրա. Եվ զորավոր մեկը զինված իր տունը պահի, նրա ստացվածքը ապահովության մեջ կլինի, բայց եթե նրանցից ավելի ուժեղը գա և հաղթի նրան, կվերցնի նրա բոլոր զենքերը, որոնց վրա հույս էր դրել, ու նրա ունեցվածքը կբաժանի։ Ով ինձ հետ չէ, ինձ հակառակ է, և ով ինձ հետ չի հավաքում, ցրում է, ամեն։ Վերջերս մի քանի օր առաջ խոսում էի մեր օլիմպիական չեմպիոններից մեկի հետ։ Հետաքրքիր էր, որ այս տղան տարիներ առաջ, երբ որ ես քրիստոնյա էի դարձել, առիթներ էր եղել, որ մեր համատեղ կյանքի ընթացքում ինչքան շփվել էի, իրեն վկայել էի Հիսուսի մասին, եւ ես վերջին 1-2 տարին ինքը այդպես հետաքրքիր դարձ ունեցավ, եւ ժամանակ առ ժամանակ հանդիպում ենք, զրուցում ենք, և երբ որ խոսում էի մի քանի օր առաջ, հետաքրքիր բան պարզեցի, ասում ա, որոշ մարդիկ իրամոտ ասել են, որ Լևոնը աղանդավորական, չար բաներով ա տենց սպահվում, ինքը տենց մարդկանց վատ բաներ ա անում, բայց ասում ա, ես ինչքան կույր էի, ոնց չէի հասկանում այդ ժամանակ, որ դու ով ես և ինչի համար էիր այս բաները ասում։ Եվ ինքը մի դեպ պատմեց, երբ որ իր ընկերներից մեկը մկրտության հետ կապված շատ-շատ դեմ էր խոսում, ինքը քանի որ չուներ այդպես հոգևոր հասունություն, խնդրեց, որ առիթ լինի, մենք հանդիպենք այդ իր անկերոջ հետ, զրուցենք, թե ինչի է կարևոր մկրտությունը առհասարակ։ Եվ սիրելին էր, ես հիշեցի այդ պատմությունը և իրեն էլ պատմեցի, որ ուզում եմ ձեզ պատմել, մենք չմոռանանք, որ մկրտությունը սա խորհուրդ է և շատ կարևոր բան է կատարվում, և մկրտվելու ժամանակ 4 մեծ կարևոր դեպքեր են տեղի ունենում։ Ասում եմ, մկրտվելով մենք արդարանում ենք, սրբվում ենք ամեն տեսակ մեղքերից, ազատվում ենք դևերից, և 4-րդը պետք է ծառայենք Աստծուն։ Երբեմն մենք սենց կինոների նմանը, կինոյով ենք մտածում, մուլտիկներով ենք մտածում, մեզ թվում ա, թե չար է դևերը, շոր կատակ, հանակ բաներ են սիրելիներ, բայց շատ ուժ բաներ են։ Եվ այդ տղային պատմեցի մի դեպ, երբ որ մի ընտանիք ա լինում, այս ընտանիքում տատիկը տանում է այս երեխուն մկրտելու, և հետո այդ երեխու հայրը իմանում, ասում է, ինչ է սարել, ով է քեզ թույլ տվել երեխու ստանես մկրտես, ասում է, շուշուտ, շատ արագ, հագնվի, տանում ենք հետ համարես այդ մկրտությունը, հետ վերցնես, ինչ պետք չի այդ մկրտությունը։ Եվ ճանապարհին ասում է, մինչ մենք գնում էինք, կներեք, և ասում է, ճանապարհին մինչ մենք գնում էին, ասեցի, գիտես չէ, հիմա գնալու ենք, ասենք, ես քո երեխուն
սատանայի ձեռքից առեն, հանձնել է մասուն, հիմա պետք է գնանք հակառակ անենք, Աստուծ վերցնենք, հանձնենք նորից չարին։ Ես ասում եմ, չէ, պետք չի տես վան անես, չեն գնում, եթե տես վանա չեն գնում, հետ են դառնում։ Երբեմն սենց մենք չենք հասկանում, որ ինչ մեծ սքանչելի խորհուրդ է Աստված անում ամեն մի մկրտվողի կյանքի մեջ, եւ Աստված ոնց է իր պաշտպանությունը դնում մեզ վրա։ Կարդում ենք, որ Հիսուսը մի դև էր հանում, որ համր էր, եւ երբ դևը դուրս ելավ, համրը խոսեց ու ժողովուրդ ապշեց, բայց նրանցից ոմանք ասացին, նա Բեղզեբուղի դևերի իշխանի միջոցով է հանում դևերին։ Այսօր սիրելիներ, երբ որ շատ մարդիկ հանդիպում են ճշմարտությանը, լսում են ճշմարտությունը, երբ որ չգիտեն էլ հակառակվելու ձև, սկսում են ինչ անել, զրպարտվել, անպատվել։ Տարիներ առաջ էր, մի տղա էր, այդպես փողոցում խոսում էինք, մոտեցա, Եհովայի վկաներից մեկն էր այս տղային, այդպես որսացել, կողքից մոտեցա, սկսեցի իր կողքը կանգնել, զրուցել այդ մարդկանց հետ, մի խոսքով էս Եհովայի վկաները փախան այդտեղից, հիմա այս տղան ասում, ախպեր ջան, ինչ ուրախ եմ, որ դու եկար կողքը, սա իրանք երկուսով են, ես մենակ չգիտե ինչ անեի, ասի հա, ես էլ եմ առաքելական եկեղեցու զավակ, եղբարակցունից եմ, մեկ էս մարդը, որ լսեց եղբարակցություն, սենց արեց, ախպեր ջան, հա ասում են, այդ եղբարակցունում, այդ եղբարակցյան ավակը մկրտություն է անում, ասեցի, ախպեր ջան, ով ա մկրտություն։ Շատ զարմացա, որ այս վանս, այս տղեն սենց բան ասեց, ասեցի, ես այդ մարդուն ամեն օր ճանաչում եմ, արի գնանք իր մոտ, հենց հիմա այդ հարցը տուր, չէ ասես չեմ գա, ասի դե որ չես գալ, ուրեմն մի զրպարտի, ուրիշները ասեց իմ համար հիմք չի։ Այսօր մեր հավատքի կյանքի մեջ էլ հանդիպում են մարդիկ սիրելիներ, որ ճշմարտությանը հակառակվելու համար ձեզ ուզում են նսեմացնել, ուզում են քցեն ձեզ, անպատվեն, ամեն տեսակ չար բաներ ասեն։ Եվ Հիսուսն էլ հետաքրքիրը հրաշք անում, բժշկում է, դևերին հանում այս մարդկանց մեջից, շատեր ինչ են անում, ասում են, այդ որ հանում է Աստված չի, Աստծո միջոցով չի անում, ոնց է անում, Բեղզեբուղի միջոցով, դևերի միջոցով։ Հին ժամանակները հետաքրքիր ձևով էին դևերին անում, հատուկ մարդիկ կային, հատուկ աղոտներ էին անում, չգիտեմ հատուկ շարժումներով, այս մարդկանց մեջից ինչ-որ ձևի դևերին հանում էին։ Բայց ի՞նչն էր զարմանալի, սիրելիներ, Հիսուսը խոսքը ասում էր ու կատարվում էր, իրանք զարմանում էին, ոնց կարա մի հատ պարզ խոսքով, մի քիչ ներքև էլ կարդացին, չէ, ասում է, ես Աստծո մատով եմ հանում, ոնց կարա մի հատ պարզ խոսք ասի և այդ խոսքը ի կատարացվի։ Այսօր շատ ցավալի և շատ ծանր վիճակի մեջ է մեր ժողովուրդը, նաև երևի թե շատ քրիստոնյաներ, որովհետև երբեմն շատ մարդկանց հետ եմ շփվում, մարդկանց հետ շփվելու ժամանակ տեսնում եմ, որ շատ մարդիկ բռնված են չարի սատանայի տարբեր տեսակ զորություններով, այսօր կախարդների մոտ հերթը չի դադարում, այսօր գուշակների մոտ տարբեր տեսակի մարդիկ, թե գիշերով, թե չգիտեմ ոնց, մտերիմ ընկերը, ընկերուհին, ընտանիքի անդամները, ծնողը երեխային, երեխան ծնողին, տարբեր ճանապարներով տանում են այսօր մարդիկ այդ իրանց բռնված վիճակների համար գնում են հատուկ տեսակի կախարդների, գուշակների մոտ, որպեսի իրանք այդ վիճակներից ազատվեն։ Բայց մենք տեսնում ենք, որ ամեն զորություն, ամեն իշխանություն ում տրվեց Հիսուս Քրիստոսին։ Մենք սրա նրա մոտ գնալու համար, սիրելիներ, մեր առաջի քայլը պետքա լինի քայլ դեպի Աստծուն։ Մենք պետքա գնանք եկեղեցի, պետքա գնանք խնդրենք, որ Աստված մեզ ազատի այս վիճակներից։ Ժամանակ առաջ էր, մեկի հետ էի խոսում, մի աղջիկ էր այդպես, հետաքրքիր տենց իրավիճակների մեջ էր հայտնվել, ընկերուհուն լսելով գնացել էր կախարդի մոտ և թուխտուգիր էին արել իր վրա։ Եվ ասում է, ես ոնց ազատվեմ, հնար չունեմ, ինչ անեմ, ասեցի, հնարը Հիսուս Քրիստոսի մոտ է, միայն Հիսուսով մենք կարանք ազատվենք, եթե դարձի գաս, ապաշխարես, թողնես այդ քո արածները, մաքրվես, և Աստծուն կարճելով, Աստծո խոսքի վրա հենվելով, Աստված կարա քո կյանքի մեջ մեծ փոփոխություններ անի։ Հիսուսը այս մարդկանց զարմանալի բան է ասում, որ ուզում եմ այս համարի վրա մի քիչ շատ ծանրանամ։ Ուրիշներն էլ փորձելով երկնային նշաններ էին խնդրում նրանից, իսկ նա իմանալով նրանց մտածումները ասաց նրանց,
ամեն թագավորություն, որ իր մեջ բաժանված է, կքանդվի, եւ տունը, որ իր դեմ բաժանված է, կընկնի։ Ես ուզում եմ այսօր խոսենք այս թագավորության մասին։ Ինչի է Հիսուսը ասում, ամեն թագավորություն, ով իր դեմ բաժանվի, կընկնի։ Գիտեք, երկու ձևի քրիստոնյաներ կան։ Երբեմն ես իմ կյանքի մեջ եմ բռնասել, որ ֆիզիկապես մարմնով կարծես թե ես այստեղ եմ, եկեղեցում եմ, հոգևոր ծառայության մեջ եմ, բայց գիտեք վատը որն է, որ իմ միտքը ցրված, իմ միտքը բռնված աշխարհի հոգսերով, աշխարհի կերպարանքով, չգիտեմ ինչով, իմ մեջ երբեքվածություն ա լինում։ Ես փորձում եմ Աստծո խաղաղությունը։ Երբեմն էլ քրիստոնյաներ կան, ինձանից սկսած շատ անգամ լինում ա, որ ոչինչ, ես աղոթում եմ, մտքով Աստծո հետ եմ, կարդում եմ Աստծո խոսքը, այո, ես համաձայն եմ, եկեղեցի գնալը լավ ա, ճիշտ ա, ամեն բանի հետ կարծես թե հաշտ է, բայց մեր գործնական կյանքը, ֆիզիկական մարմինը ուրիշ տեղում ա, մասնատված ա։ Չէ՞ որ Տերը ասում ա, սիրեք ինձ ձեր ամբողջ հոգով, սրտով, մտքով, ամբողջ զորությամբ։ Եվ ես երբեքվածությունը, երբ որ մեր ֆիզիկական մարմինը, մեր ներաշխարը բաժանվում են, սա այն թագավորությունն է, որ Աստված մեզ միացրել է, եւ ուզում է այս ներդաշնակությունը որպես Աստծո տաճարներ, քանի որ Սուրբ Հոգի Աստվածը մեր մեջ է բնակվում, ուզում է, որ մենք լիարժեք լինենք, մենք ներդաշնակ լինենք, մեր խաղաղությունը չկորցնենք, մենք այս բաներից երբեմն բռնվում ենք, եւ եթե հարատև մնանք մեղքի մեջ, հարատև մնանք այդ սխալ մտածումների մեջ, չարի վերած թունավոր մտքերի մեջ, սխալ ճանապարհների վրա հայտնվենք ֆիզիկապես, եւ մենք ինքներս մեզ խաբելով մտածենք, թե Աստծուն հաճելի ճամփով ենք դնում, Աստծուն հաճելի գործեր ենք անում, Աստծո ուզած իրավիճակների մեջ ենք, մենք քիչ հետո կընկնենք, որովհետեւ Տերը ասում է, թագավորությունը իր դեմ բաժանվի կընկնի։ Երկրորդ օրինակը բերում է տան մասին, տունը, որ իր դեմ բաժանվի կընկնի։ Այսօր սրտիս ցավով եմ ասում, ինչքան ընտանիքներ կան, երբեմն նայում ենք մեր քրիստոնյա ընտանիքների ցանը վիճակը, ներդաշնակություն չկա, մարդիկ իրար հետ հաշ չեն, կինը ուզում ա, որ ընտանիքը չկործանվի, ամուսինը չի ուզում, կամ հակառակը, ամուսինը քայլեր ա անում, կինը չի անում, չի կարա երկար տևի այս բանը, տարիներ կանցնի, ժամանակ կանցնի, բայց կործանվելու է այս տեսակ ընտանիքը։ Մենք պետք ա թույլ տանք, որ Աստված ներգործի մեր ընտանիքների մեջ, Աստված միաբանել ա մեզ, մեր ընտանիքը, եւ պետք ա իրա օրենքը աշխատի։ Երկու օր առաջ մի զույգի հետ էինք հանդիպել ընտանիքով, մարդիկ պատրաստվում էին ամուսնանալ, եւ հետաքրքիր զրույց եղավ, որոշ փորձառությամբ Ավետարանի խոսքով կիսվեցի, եւ ասեցի, գիտես, մենք այսքան տարվա ամուսնացած ենք, եւ ջանք ենք անում, որ մեր ընտանիքի մեջ, մեր ընտանիքի ցանկացած անլուծելի հարցերի մեջ օրենսգիրքը լինի Սուրբ Գիրքը, Աստծո խոսքը։ Ասեցի, թե ես, թե կինս, թե իմ երեխեքը, չգիտեմ ինչքան ա ստացվում, բայց մենք ուզում ենք, որ մեր ընտանիքի մեջ Աստծո թագավորությունը տարածվի։ Չենք ուզում մի օրենք աշխատի մեր ընտանիքում, որը հակառակ պիտի լինի Աստծո օրենքի։ Ինչի համար այսպես։ Որովհետև ասեցի, ընտանիք ստեղծող Աստվածը եւ ընտանիքը ճիշտ պահելու, ճիշտ ապրեսնելու օրենքները Աստված ա դրել։ Եվ եթե ես այդ օրենքները շրջանցեմ, իմ ընտանիքի մեջ քաոս ա լինելու, ավտոմատ կերպով։ Մի երկու կոպեկը կավելանա, մի երկու նյութական բաները կպակասեմ, այս ամեն ինչ անցողի կա, եթե չկա այն շաղախը, սերը, այն կապը, որ Աստված դրել ա անտեսանելի զույգերի միջև ընտանիքի մեջ, եթե չկա այս բանը եւ Աստծով չի ղեկավարվում, վաղ թե ուշ մեր ընտանիքները կործանման եսրին են։ Ասում ա, եթե տունը իրա դեմ բաժանվի, կինը մի միտք ունի, ամուսինը ուրիշ միտք, անընդհատ բախումների մեջ այս ընտանիքը, չի կարա ապրի, չի կարա երկար լինի։ Զույգերը պետք ա աշխատեն, որ Աստծո ուզած թագավորությունը իրանց ընտանիքի մեջ տարածվի։ Հիսուսը շարունակելով ասում է, եթե սատանան ինքն իր դեմ բաժանված է, նրա թագավորությունը ինչպես խանգում կմնա։ Ես չեմ լսել իմ կյանքի մեջ, որ սատանան մի հատ դիվահարի մոտենա բժշկի, որ այդ մարդը դևից ազատվի, թակարակը գնում է իրա նման
նմաններին հավաքում, գալի մտնում այդ մարդու վիճակը ավելի գեշալի։ Ոնց կարան կախարդները, գուշակները մեր կյանքի մեջ փոփոխություն մտցնեն, սիրելիներ։ Եթե լույսը Աստված է, խավարը ինչ կարա անի։ Բեղզեբուղ թարգմանաբար նշանակում է բահակ և զեբուղը, տեր դժոխաց, հա, ոնց որ սենց է թարգմանվում։ Եվ Հիսուսին մեղադրում են, Հիսուսին ասում են, որ դու այդ Բեղզեբուղի զորությամբ ես անում։ Եվ ոչ թե իրենք չգիտեին ով է Հիսուսը, այլ իմանալով էին անպատվում։ Դրա համար Հիսուսը ասում է, իմ դեմ, որ մեղք եք գործում, կներվի, բայց Սուրբ Հոգու դեմ հայությունը ձեզ երբեք պիտի չներվի։ Ուրեմն Աստծո թագավորությունը, սիրելիներ, օրենքներ ունի, և այս օրենքներով պետք է մեր կյանքը կառավարվի։ Մենք պետք է ուշադիր լինենք որպես քրիստոնյաներ այս աշխարհի մեջ, այս վերջի ժամանակների մեջ, Սատանան տարբեր տեսակի թունավոր նետեր է ուղարկում մեր սրտի մեջ, մեր մտածումների մեջ, մեր ապրելակերպի մեջ։ Վերջերս եղբայրներից մեկի հետ զրուցում ենք, և ինչն է հետաքրքիր, չարը ոչ թե սենց մի անգամից է շատ անգամ հարձակվում, այլ քայլ-քայլ մեզ վարժեցնում է մեղքին, վարժեցնում է, որ մենք հանգարց թե այդ ազդակը չզգանք, այդ հեշտասիրությունը, այդ նուրբ կողմերով խոսելը մեզ քայլ-քայլ վարժեցնում է մեղքին, որ մենք հաշտվենք դրա հետ։ Ոչինչ, այսօր չկարդացիր, ոչինչ, օգնի արա, ամբողջ օրը կարդում ես։ Լավ, այսօր էլ աղոթ չարեցիր, մի աղոթի։ Ինչ ա եղել, մի հատ մտքովդ հիշի հերիքը, մեկ, երկուս, երեք, և տեսնում ենք մենք տրվել ենք մտքին, մի օր էլ այս միտքը չարը վերցնում, տանում ա ուրիշ տեղեր, մենք ընկնում ենք խառնաշփոթի մեջ։ Երբ որ ես այս փորձությունների մեջ էի հայտնվել, հետաքրքիր բան եղավ, իմ մեջ այս պատերազմ ոնց որ լիներ։ Ես ասում եմ, Տեր, ինչ անեմ, ոնց քայլեմ, ինչ անեմ։ Մի կողմից Աստված իր խոսքը ներ հիշեցնում, մյուս կողմից կարծես թե սենց արդարացի ինչ-որ պատճառներ էր գալիս, որ ասում է, հա, ճիշտ է, ես արդար եմ, այո, բա ճիշտ է, ես ասենց պետք է վարվեմ։ Ու ես պատերազմը այնքան սենց նուրբ էր և թվում էր, թե անհաղթարելի։ Բայց երբ որ ես հենվեցի Աստծո խոսքի վրա, ես ասեցի, Տեր, ուզում եմ, որ դու իմ կյանքի մեջ դու հաղթես, քո խոսքը հաղթի, իմ որոշումը վճռեցի և կայացրեցի ինձ, ոնց որ Աստծո խոսքն է ասում։ Եվ հավատացնում եմ ձեզ, այս բանը դժվար էր իմ կյանքի մեջ, ինչու, որովհետև ես հետ նայեցի, տեսա, որ շատ տեղեր ես բացթողումներ ունեմ։ Եվ ուզում եմ, որ Աստված ինձանից սկսած, սիրելի քույր-եղբայրներ, մեզ այս վերջի ժամանակների մեջ ավելի զգոն պահի, ավելի սթափ պահի, որպեսզի մենք Սատանայի խորամանկ գործերը հասկանանք և կարողանանք զգուշանալ։ Եթե Տերը ասում է, որ թագավորությունը իրար դեմ բաժանվի կընկնի, ես ոնց կարամ թույլ տամ, որ մի նշույլ անգամ մեղքը գա իմ մեջ և այդ մեղքը թողնեմ անընդհատ իմ մեջ մնալով ինձ կրծի։ Վերջերս իմացա, որ իմ հավատակից քույրերից մեկը, ես իրան ինչ-որ նեղացրել եմ, ինչ-որ դառը բաներ եմ ասել, հետո այդպես իմացա, որ իմ դեմ բան ունի, ասեցի, ես Աստծո խոսքով պետք է վարվեմ, իր հետ խոսեցի, ամեն բան խաղաղվեց, հաշտվեց, լուծվեց, ասեցի, փառք ես Տեր Աստված այս բանի համար։ Այո, հեչ ուշ չի և հեչ ամոթ չի, մենք կարանք ապրենք, մարդ ենք, կարանք սխալներ անենք, բայց մենք պետք է նայենք այդ սխալներից հետո իմ ճանապարհը ինչպիսին է, ես ոնց եմ ուզում քայլ անեմ, ոնց եմ ուզում գնամ, Աստծո խոսքն եմ ուզում իմ կյանքի մեջ կատարվի, թե ուզում եմ իմ անձի երկով, իմ անձին չկպնեն, և այլն, և այլն։ Եվ շատ ցավալի է, գիտեք, երբ որ քրիստոնյային մարդը պետք է համոզի, որ դու մեղք ես գործել, շատ ցավալի բան է սա։ Բա ուր մնաց Սուրբ Հոգի Աստվածը, եթե ես Աստծո ներկայությունը չեմ վայելում և չեմ վախենում Աստծո ներկայությունից, ասում եմ, աման, այս քայլս ճիշտ դնեմ, մեղ չգործեմ, է մարդուց ոնց պետք է վախենամ։ Ամեն մեկս մեր կյանքի մեջ հեղինակային մարդիկ ունենք, սիրելիներ։ Եվ երբ որ այդ հեղինակային մարդիկ մեր կողքն են լինում, մենք մի քիչ զգաստանում ենք, բայց երբ որ այդ հեղինակային մարդիկ մեր կողքը չեն լինում, մենք մեզ թողնում ենք բարձի թողի վիճակում։ Ինչու է այսպես, սա շատ սխալ կերպարանքը։ Մարդ կա իր ծնողը կողքն է, երեխեն զգաստանում է, ծնողը գնաց, ազատության գիրքն են գնդնում, չպետք է այսպես լինի։
Բար մնաց մենք ինքներս ղեկավարելու, Աստծո ներկայությունը միշտ վայելելու եւ իր ներկայության մեջ մեր անձը դասի արակելու, մեր կենցաղավարությունը շտկելու։ Ուր մնաց այս բաները։ Ուրեմն մենք շատ կեղծավոր քրիստոնյաներ ենք դառնում շատ անգամ, երբ որ մենք մտածում ենք, որ ահա, այս մարդը ստեղ չի, ես ինձ կարամ սենց պահեմ, այս մարդը ստեղ է, սպասի իմ պահելաձևը փոխեմ։ Աստված միշտ մեզ նայում է։ Մենք միշտ Աստծո ուշադրության կենտրոնում ենք։ Այս վերջերս, երբ որ երրորդի այս դասերը եղան եւ մենք ճամբարում ենք գտնվում, այդ մարդը Ֆիլը, որ այստեղ էր, հետաքրքիր մի թեստ անցկացրեց, թիմով մի քանի հոգի նստած ինչ-որ առաջադրանք պետքա լուծեին, իսկ մյուս թիմը աննկատ թուղթ ու գրիչ իրանց ձեռքը, ամեն մեկի ինչ-որ մեկին պետքա հետևել եւ այդպես թերթիկի վրա գնահատականներ դներ։ Ով բարգացավ, ով խորուրդ տվեց, ով խանգարեց խովքինին, ով բարձր խոսեց, եւ այդ բաների համար պետքա գնահատականներ ստանային։ Հետաքրքիր բան սրտիս հետ ոնց որ խոսեց Աստված։ Ասեցի նայ, հլ էս մարդիկ չգիտեն, որ փողքից իրանց նայում են եւ մենք իրանց գնահատում ենք։ Բայց ինչքան կարեւոր է, որ ես ճիշտ լինեմ իմ կյանքի մեջ, որ Աստված ինձ նայելով ինչ գնահատականա դնում։ Ուրեմն մեր կյանքի մեջ այնպես քայլենք, այնպես գործենք, որ իմանանք Աստված միշտ հետևում է եւ մեզ գնահատականա դնում, եւ իր գալու ժամանակ մեզ առատապես պիտի վարձատրի, եթե մենք իր օրենքներով, իր պատվիրաններով ենք ապրում, սիրելիներ։ Ուրեմն շատ կարեւոր է, եւ Հիսուսը շարունակելով ասում է. Բայց եթե ես Աստծո մատով եմ հանում դևերին, ուրեմն Աստծո թագավորությունը հասել է ձեր վրա։ Երբ զորավոր մեկը զինված իր տունը պահի, նրա ստացվածքը ապահովության մեջ կլինի։ Բայց եթե նրանցից ավելի ուժեղը գա եւ հաղթի նրան, կվերցնի նրա բոլոր զենքերը, որոնց վրա հույս էր դրել, ու նրա ունեցվածքը կբաժանի։ Ուրեմն Հիսուսը համարձումից առաջ ասում է. «Ինձ տրվեց երկնքում եւ երկրի վրա ամեն իշխանություն ու զորություն»։ Այսօր սիրելի քույրեր, եղբայրներ, թող ոչ ոք մեզ չխափի։ Աշխարի վրա ոչ մի կախարդ, ոչ մի գուշակ, ոչ մի զորություն չկա, որ այդ զորությունը վեր լինի, քան Աստծո զորությունն է։ Եվ միակ մարդը, միակ Աստվածը ճշմարիտ, Հիսուս Քրիստոսը կարա սատանայի ամեն տեսակ չար զորությունները խափանի, կործանի, ավերի, եթե մենք հպատակվենք Տիրոջ ձեռքի տակ, առանց իր կամքի մեր այդ ոչ մի բան չի կարա պատահի, սիրելիներ։ Երբ որ մենք դուրս ենք գալի Աստծո պահպանության տակից, երբ որ մենք դրժում ենք մեր ուխտը, կլինի ամուսնության ուխտ, մկրտության ուխտ, չգիտեմ, բոլոր այն ուխտերը, որ Աստծո հետ մենք արել ենք, այդ ժամանակ արդեն իմացի, որ ամեն տեսակի չարիք է, փորձանք է գլխիդ կարագա եւ ոչ մեկ չի կարա այլևս քեզ ազատի։ Աստված չանի, որ մենք Աստծո հզոր ձեռքի տակ խոնարհվելու փոխարեն մենք դուրս գանք այդ ձեռքի տակից։ Աստված չանի, որ մենք Տիրոջ երկյուղը կորցնենք եւ մեր կյանքի մեջ ինչ ուզես անենք եւ հետո ասենք՝ ուր է իր Աստված։ Թող Տերը մեզանից բոլորին ողորմություն անի։ Եվ ասում է. «Ով ինձ հետ չէ, ինձ հակառակ է։ Ով ինձ հետ չի հավաքում, ցրում է։ Ով ինձ հետ չի, ասում է, ինձ հակառակ է»։ Ինչ է նշանակում «ով ինձ հետ չի»։ Հիսուսը ասում է. «Ով ինձ հետ չի»։ Ո՞վ է Հիսուսի հետ, ով որ իր խոսքը լսում, կատարում ու պահում է։ Ասում է, այդ մարդը իմ հետը։ Բայց ով էս բաները չի անում, ասում է, ինքը ցրող է։ Եթե ես Աստծո կամքին հակառակ գործեր եմ անում, ես խանգարում եմ Տիրոջը, իր գործին վնասում եմ, ես ցրում եմ։ Բայց եթե ես խոնարհվում եմ Աստծո ձեռքի տակ, բայց եթե ես Հիսուսի պատվիրանները, օրենքները, կանոնները ձգտում եմ իմ կյանքի մեջ գործադրեմ, Հիսուսի հետ եմ լինում, միշտ սիրելիներ։ Ուրեմն Տերը թող զորավիք լինի մեզ, որ մենք միշտ Հիսուսի հետ քայլենք։ Ոչ թե մտքով մտածենք Հիսուսի հետ ենք, Աստված էլ մեր հետ, այլ մեր ամբողջ կյանքով, մեր կենցաղավարությամբ, մեր գործունեությամբ, մեր ապրելակերպը պետքա ցույց տա, որ Հիսուսի հետ ենք մենք։ Շատ մարդիկ տեղեր կհամաչում են Հիսուսի անունը տալուց, Հիսուսից հրաժարվում են։ Շատ մարդիկ վախից են հրաժարվում Աստծուց։ Շատ մարդիկ տարբեր գունավոր նյութական բարիքների համար են
թողնում, ոնց որ Եսավը մի ապուրի համար թողեց իր անդրանիկությունը։ Չլինի թե մենք էլ այս բաների համար ասում լքենք։ Այլ Տիրոջ խոսքի համաձայն, որ ասում է, որքան տեսնում եք օրերը չար է, մեկտեղ հավաքվելը մի թողեք։ Մենք կարիք ունենք սիրելիներ ամեն օր Աստծո առաջ գալու, ամեն օր խոնարհվելու եւ հիշելու, որ ամեն իշխանություն, զորություն երկնքում եւ երկրի վրա տրված է Հիսուս Քրիստոսին։ Եվ իրա օգնությամբ է մեր ընտանիքների մեջ, մեր եկեղեցու մեջ, եղբարակցության մեջ, որտեղ էլ որ կլինենք, մենք պետք է հպատակվելով թույլ տանք, որ Աստծո թագավորությունը մեր սրտերի մեջ եւ մեր միջոցով տարածվի մեր շրջապատի մեջ։ Տերը թող օրհնի ամենքի, զորացնի իր անվան ու փառքի համար։ Ամեն։